Տևոսյան 1 դրոպ 3 բնակելի համալիր, քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն, ամռանը։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռեգիոն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Գագիկ Մինասյանին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հավաքելու։ Պարոն Մինասյան, խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցման վերաբերյալ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հայտարարությունը ողջունվեց տարբեր երկրների, այդ թվում Միացյալ Նահանգների, Եվրամիության երկրների, Ռուսաստանի եւ Իրանի կողմից։ Հայաստանի ազգային ուժերը սակայն դեմ են այսպիսի պայմաններով խաղաղության պայմանագիր ստորագրելուն։ Իդեպ Ադրբեջանից չեն էլ ասել, որ ստորագրել են, բայց ամեն դեպքում դուք ինչ վտանգներ եք տեսնում, իրականում սա խաղաղության թե պատերազմի պայմանագիր է։ Ռազմիկ ջան, տես, առաջի միտքը, որ անարարկելի է, սա ուժի կիրառման սպառնալիքի տակ ընկված պայմանագիր է։ Սա բոլոր միջազգային իրավական ակտերով առ ոչինչ է։ Դեռ չծնված ինքը առ ոչինչ է, որովհետև ուժի կիրառման սպառնալիքը եւ այդ սպառնալիքը շարունակվում է 44-օրյա պատերազմից հետո ամեն օր։ Եվ դա խորանում է անդադ նոր պայմաններ, անդադ նոր սպառնալիքներ, եւ մենք պետք է հասկանանք, որ այն ամեն ինչը ինչ որ տեղն ունում հայ ժողովրդի դեմ մի իշխանության կողմից, որը բերվել է այսօրվա իր երկու թշնամիների, Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից։ Եվ այդ տեսակետից մենք պետք է եւս մի գնահատական տանք։ Արդյոք այն ամեն ինչը ինչ որ զերեղված է այդ համաձայնագրում, ինչու՞ չի հրապարակվում։ Ոնց որ թե ամեն ինչ շատ པարզ հասկանալի բան է, ինչ թաքցնելու բան ունի Հայաստանի իշխանությունը, Հայաստանի վայ իշխանությունը իր քաղաքացիներից։ Հիշում եք, չէ՞ ինչ էր ասում հրապարակում։ Այստեղ պետք է ասենք, որևէ համաձայնագիր չի կարող կնքվել առանց ժողովրդի կամքի իմանալու։ Բար եք համաձայնացրել, առանց ժողովրդի կամքը հարցնելու, այդ ի՞նչն եք համաձայնացրել, ում հետ եք համաձայնացրել, ձեր ոխերի թշնամիների, թե ձեր տերերի հետ եք համաձայնացրել։ Հաջորդ հարցը, որը էլի չափազանց կարևոր է, այն պայմաններն են, որոնք այս համաձայնագրից դուրս Ադրբեջանը ներկայացնում է։ Առաջինը դա հասարակության փոփոխությունն է։ Հայաստանի ապառազմականացման պահանջ է դնում Ադրբեջանը։ Ադրբեջանը դնում է այսպես կոչված ռազմական հանցագործներին Ադրբեջան վերադարձնելու պահանջ։ Ադրբեջանը դնում է 300,000 փախստականների վերադարձի պահանջ եւ այսպես շարունակ։ Բազմաթիվ այլ պահանջներ։ Դե տեսեք, ռազմիկ միջանցքի պահանջ ամենակարևորը, որը չկա փաստաթղթում ըստ հայտարարությունների, բայց Ադրբեջանի պահանջների ցանկում է։ Տեսեք, այդ պահանջները բավարարվելուն համընթաց պիտի ավելանան։ Այդ պահանջները բավարարվելուն ճիշտ այնպես ինչպես մենք ասենք թե ակնատես եղանք որ 44-օրյա պատերազմից հետո այդ կապիտուլյացիոն հայտարարությամբ ստեղծվել էր մի իրավիճակ, որը որևէ մեկի համար ընդունելի չէր, որևէ ողջամիտ հայի համար։ Իրենք հասցրեցին մի իրավիճակի, որ այսօր այդ հայտարարության դրույթները մեր համար երանելի մի բան են։ Վաղ մյուս օրը իրենք կհարցնեն մի իրավիճակի, որ սա մեր համար կլինի երանելի իրավիճակ։ Եվ այդպես մինչև կործանումը, մինչև վերջին հայի վերացումը այս տարածաշրջանից։ Տարածաշրջանը, որտեղ ասենք թե այս հայ ազգը ծնվել, հազարամյակներ արարել, ապրել է, սա է սրանց նպատակը։ Բայց հիմա տեսեք, ռազմիկ, մի բանի մասն եմ ուզում, որ մենք մի քիչ ավելի մանրամասն քննարկենք։ Ասենք թե Հայաստանի ազգային ուժերը իրենց հնարավորությունների սահմաններում պայքարում էին այս ազգակործանների դեմ, որպեսզի 44-օրյա պատերազմից հետո կնքված այդ հայտարարությունը երակոմ, 3 կողմերից կնքված հայտարարությունը չիրականնա։ Ինչ տեղ ունեցավ։ Հիշեք։ Թուրքիան ասեց, դե հիշում եք, չէ, հավանաբար նաև զինված ուժերն էին դեմ դուրս եկել դրան, ասեց, եթե հանկարծ այս ազգակործանի գլխից, չգիտեմ, դեռ մաս կա թե չէ, մի հատ մազն գնի, ապա մենք ագրեսիա ենք սկսելու Հայաստանի նկատմամբ։ Հիշում եք։ Ահա։ Եվ ես կարծում եմ, որ այդ ճնշման ազդեցության տակ մենք եկանք այս իրավիճակին։ Մենք չունեցանք մի դաշնակից այդ ժամանակ, որը կանգներ այս ազգային ուժերի կողքին,
ու թույլ չտար, որը իրականացնել այն քայլերը, որը իրականացվեց։ Ճիշտ հակառակը, բոլոր պետական կառույցները իրենց դեսպանների միջոցով արտասահմանյան, այստեղ միայն ու միայն խրախուսում էին։ Միայն ու միայն խրախուսում էին։ Բայց հիմա էլ է նույն գործընթացը։ Հիմա էլ հերթով բոլորը ողջունում են այս խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնությունը։ Ես հենց այդ գիծն էլ ուզում եմ տանեմ, բայց շուտով կգա մի իրավիճակ, որոնք այլևս իրենց համար ակնհայտ կդառնան, որ ազգային ուժերին չխրախուսելու հետևանքով իրենք իրենց պետական ազգային շահերն են կործանելու։ Տեսեք, Միացյալ Նահանգների նախագահի օգնականը եկել էր Ռուսաստան եւ քննարկում էր ուկրաինական կոնֆլիկտի հետ կարգավորման հետ կապված հարցերը։ Ավարտելությունը ինքը շատ անսպասելի այց, այսինքն բոլորի համար, բայց իհարկե ոչ Միացյալների, այց կատարեց Բաքու։ Բաքվի պաշտոնական ներկայացուցիչները հրաժարվում են մանրամասնությունները ներկայացնել, թե ինչ են այնտեղ քննարկել։ Նու ակնհայտ է, որ դրանք երկրորդական հարցեր չէին կարող լինել։ Ակնհայտ է, դրանք քննարկվել են հարցեր, որոնք ուղղակի նախագահի մակարդակով քննարկող հարցեր են, որտեղ անձնական ներկայացուցիչն է։ Եվ այստեղ չի կարող լինել մեկ այլ բան, քան ես հիմա կներկայացնեմ։ Ես համոզված եմ, որ այն հայտարարությունները, որ մենք վերջերս լսում ենք Իսրայելից, որ պետք է առաջանա եւ արդեն գործում է ըստ էության Իսրայել-Ադրբեջան Միացյալ Նահանգների եռանկյունի, ես կարծում եմ, այդ եռանկյունու առարկայացման գործընթացն է գնում, որովհետև հիմա տարածաշրջանի համար երկարևոր խնդիր է հիմա դարձել, թե ինչպես պետք է հանգուցալուծվի Իրանի հետ կապված խնդիրները, որովհետև գիտեք, Իսրայելը չափազանց ջերմ հարաբերությունների մեջ է Միացյալ Նահանգների հետ, եւ ըստ էության Իսրայելը գտնում է, որ Իրանի ողջ ռազմական հզորությունները պետք է զորացվեն առաջի հերթին միջուկային, անկախ նրանից այդ միջուկային ռազմական է, թե տնտեսական։ Եվ ես ենթադրում եմ, որ այդ խնդրի իրագործման համար չափազանց կարևոր դերակատարում է հատկացված Ադրբեջանին, որտեղ այն մեծ ռազմական ու ոչ միայն ռազմական օժանդակությունը, որ տարիներ շարունակ, նույնիսկ 44 օրյա պատերազմից առաջ Իրանը ներկայացնում էր Ադրբեջանին, եկել է այդ աջակցության դիմաց արդյունք ստանալու ժամանակը։ Եվ այս պարագայում, երբ մենք խոսում ենք Իրանի հետ, պետք է խոսանք, Իրանի մասին պետք է խոսանք, որ Իրանը Ռուսաստանի Դաշնության ռազմավարական գործընկերն է այլևս, եւ առանց Իրանի մասնակցության հնարավոր չի իրականացնել այն հյուսիս-հարավ գերկարևոր մայրուղին, որը Ռուսաստանին պետք է զերծ պահի տոտալ մեկուսացումից, երբ որ այս խաղաղության համաձայնագիրը կնքվի։ Եւ ինչու է ասա այսքան կարևոր հիմա դառնում, որ այն քաղաքականությունը, որ տարվում էր արևմուտքի կողմից, հենց հարավային Կովկասում, հիմա գալիս է իր ավարտական փուլը, այսինքն իհարկե հարավային Կովկասի բոլոր ժողովուրդների համար եւ ոչ միայն հարավային Կովկասի ժողովուրդների համար, դա երաշխավորում է բավականին նվաստացուցիչ կարգավիճակ իր երկու հզոր հարևանների Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, դուք պետք է երևի նկատած լինեք, վերջերս մի հատ շատ հետաքրքիր հրապարակում կար այն մասին, թե ինչպես Ադրբեջանը իր կառույցի կողմից գործնականում անեքսիա է ենթարկել Վրաստանի տնտեսությունը եւ ոչ միայն տնտեսությունը, ինքը արդեն անցել է քաղաքական խնդիրների լուծման։ Կային ուրիշ ժամանակներ հրապարակումներ, որ ինքը փաստորեն ունի սեփական պատգամավորներ Վրաստանի խորհրդանում, կային հրապարակումներ այն մասին, որ Թուրքիան աջարյան ըստ էության դարձրել է իր վիլայեթը, այնտեղ ունեն իրանք հնարավորություններ, որ երբեք ասենք թե ինքնիշխան պետությունը թույլ չի տալիս մեկ ուրիշ պետության կողմից, եւ ըստ էության այդ ապագան շատ ավելի դաժան ձևով սպասում է Հայաստանին, եթե այս իշխանությունները, այս վայ իշխանությունները մնան, որովհետև Ադրբեջանը իր նկարտումները Հայաստանի նկատմամբ եւ Թուրքիան չեն մոռանա երբեք, որտեղ Հայաստանը միշտ եղել է այն սեպը, որը թույլ չի տվել, որպեսզի իրանք իրականացնեն իրենց ծրագրերը։ Այս ես կարծում եմ, հիմա մենք կանգնած ենք այդ իրավիճակի առաջ եւ տեսեք, ռազմիկ չափազանց կարեւոր է, որ ադրբեջանցիները ասում են, որ այդ սովորական հանրաքվեն պետք է տեղ ունենա առաջկա խորհրդարանական ընտրություններից հետո եւ հետեւաբար իրանք ատամներով կպահեն այս իշխանությանը, որպեսզի իրանք մնան
այդ ընտրությունների ժամանակ, որպեսզի կարողանան համանական փոփոխություններ իրականացնել։ Մասնավորապես ինչ ձևով, այսինքն խաղաղության այս պայմանագիրը ստորագրելով օրինակ։ Չէ, խաղաղության պայմանագիրը իրանք ասում են կստորագրվի միայն այն ժամանակ, երբ լինի հանրաքվեի արդյունքները, որովհետև այդ տեսեք մենք խաղաղության պայմանագիր կստորագրենք, դուք ժողովրդի կողմից հանրաքվա չի կանի եւ ըստ էության մեր ակնկալիքները իդերև կանցնեն։ Բայց ինչ կերպ են պահելու Հայաստանի իշխանություններին։ Դե մոռացեք, ես արդեն ասեցի, չէ՞ որ ասում են ագրեսիա կսկսենք։ Իշխանություններն ասում են, որ իրենց այլընտրանքն է պատերազմը հենց այդ։ Բայց ինչ պիտի ասեն, եթե իրանք կարճացեն իրենց աթոռից, ուրիշ բան ունեն ասելու։ Եվ ես պիտի խնդրեմ Ռազմիկ, այլևս այս իշխանությունների ասածները իրենց արդարացման հետ կապված պետք չի մեջ բերել, որովհետև իրենց շրթունքներից բացի ստից ու կեղծիքից ոչ մի բան դուք չեք լսել։ Շատ լավ, իսկ ինչ է առաջարկում ընդդիմությունը, որն է այլընտրանք այս իրավիճակի։ Մի բան, որը մենք ասում ենք հենց 18 թվականից սկսած։ Սրանց հեռացումը։ Եվ ինչ։ Ամեն ինչ անում ենք, որտեղ դրանից հետո ինչ եք անել։ Հա, դա շատ հեշտ հարց է։ Նախ պետք է կասեցնել այս անկումը, որը կա թափ է հավաքել, գնում է դեպի վերջնական կործանում, պետք է կասեցվի։ Դա առաջի բանն է։ Մենք պետք է բարեկամական հարաբերություններ հաստատենք մեր բնական դաշնակիցների հետ։ Ակնհայտ է, որ մենք այս տարածաշրջանում ունենք երկու բնական դաշնակից։ Մեկը Իրան Իսլամական Հանրապետությունն է եւ երկրորդը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ռուսաստանի Դաշնությունը, որը ամեն կերպ աջակցել եւ շարունակում է աջակցել գործող իշխանություններին։ Ես կարծում եմ դուք այդտեղ իրավացի եք, սակայն նրան պետք է ներկայացնել այն իրավիճակը, որում կհայտնվի ինքը, եթե իրականանա այն, ինչ որ ես քիչ առաջ ասացի, մեր հանդիպման ամենասկզբում ասի։ Եվ առարկա այնտեղ չգիտեն ինչ կկատարվի։ Ես կարծում եմ այնտեղ էլ կան հստակ թևեր, որոնք իրականացնում են տարբեր քարոզություններ, այդ թվում շատ է խոսում ընդդեմ Ռուսաստանի աշխատանք է տարվում, Ռուսաստանի ներս։ Բայց Ռուսաստանը, փաստորեն, այսօր խիստ սահմանափակ ուշադրություն կարող է դարձնել որևէ այլ տարածաշրջանի, քան Ուկրաինան։ Բայց այդ տևական ժամանակ, երբ որ իր ուշադրությունը հեռացել է իր համար շատ կարևոր ոլորտից, որը որ Հարավային Կովկասն է, որը մեր համար ամեն ինչի իր համար ինքը դարձել է ոչ այնքան կարևոր։ Ինքը այստեղ զիջումներ է անում, իր շահից զիջումներ է անում, որը կարող է դառնալ իր համար կործանարար, ուղղակի կործանարար։ Տեսեք ինչ տեղնցավ Աբխազիայում։ Շատ լավ հիշում եք, չէ՞ որ երկու տեխնացու կար նախագահի, մեկը ըստ էության Վրաստանի հետ կապված ներողություն, Ռուսաստանի հետ կապված բարեկամական հարաբերություններ ըստ էության իր քարոզության հիմքում դրված, երկրորդ տեխնացուն ըստ էության, որը որ կապված էր թուրքական փափուկ ուժի ազդեցության հետ, որոնք նաև ներթափանցել էին պետական կառավարման տարբեր հիմնարկների տարբեր մակարդակներ, ըստ էության թուրքական գերակայության ուղղության քարոզություններ կատարում։ Բանը բանից անցել էր ըստ էության։ Այդ երկրորդ տեխնացու, որը ըստ կանխատեսումների պետք է 20%-ի կարգի ձայն ստանալ, առաջի փուլի արդյունքում 34% ձայն ստացավ։ Եվ եթե Ռուսաստանը ծայրահեղ քայլեր չանեն, հիշում եք այդ քայլերը, չէ՞, ինչ որ աբխազների սպասարկում վրացական ներողություն, ռուսական բուժական հաստատություններում, օդանավային հաղորդակցության վերաբացում եւ այլն, ոչ միայն Աբխազիան ինքը կորցներ, այլ Աբխազիայի հետ կապված ամբողջ Հյուսիսային Կովկասը։ Նույն իրավիճակում ես կարծում եմ, որ հիմա իրանք պետք է անդրադառնան, որ այդ իրավիճակում գտնվում էին իրանք արդեն Հարավային Կովկասում։ Եվ ես կարծում եմ, որ եթե իրենք տեսնեն, որ այստեղ կան ուժեր, որոնք իրենց շահերի պաշտպանությունը տեսնում են նորմալ բարեկամական հարաբերությունների մեջ, ճիշտ այնպես ինչպես եղել է մինչև 18 թվականը։ Սրա քարոզությունն այն է, որ ուզում եք գուբերնիա դարձնել Հայաստանը, եւ իշխանությունները նույնիսկ այս պայմաններում պայքարում են Հայաստանի ինքնիշխանության համար։ Ուրեմն դուք եթե այդ մարդկանց ասեք, թող իրենք նկարագրեն Հայաստանի կարգավիճակը Հարավային Կովկասում 18 թվականից առաջ, ինչքան էլ իրենք, ասեմ, ստոր, կեղծ, նենգ լինեն, իրենք չեն կարող ժխտել։ Կամ ասենք, թե ոնց որ ասում են, այդ ամբողջ մարդիկ, որոնք ապրել են այդ ժամանակ, իրենց կեցվածքը եւ նաեւ մեր հակառակորդների կեցվածքը այդ տարիներին Հարավային Կովկասում մի բան էր ասում։ Եվ այս նույն Իլհամը, որ այսօր այդպես հոխորտում է, ինքը ասում էր, որ փակ դռների հետևում իրենց ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։
իրենց դեպքում ճանաչել։ Այդ ինչ գուբերնիայի մասին է խոսքը։ Պարոն Մինասյան, ձեր խոսքում նշեցիք 27 թվականի այդ սահմանադրության փոփոխությունների կապված Ադրբեջանի հայտարարությունների մասին, բայց կարծիքներ կան, որ Ադրբեջանը շտապում է հաշվի առնելով ռուս-ուկրաինական պատերազմի հնարավոր հանգուցալուծումը եւ պլան մինիմումը կարող է լինել հենց այս խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ես դրա համար էի հարցնում, հնարավոր է սա ստորագրվի եւ Նիկոլ Փաշինյանը հենց սրանով էլ գնա այդ ընտրությունների։ Դա եւս տարբերակ է, բայց դա երևի այն առավելագույնը չի, ինչին իրենք ակնկալում են։ Սակայն ես կարծում եմ, որ դա եւս հնարավոր է, եթե իրենք տեսնեն, որ ասենք թե Ռուսաստանը ունի հնարավորություն անդրադառնալու իր բնական դաշնակիցների շահերին։ Բայց այդ պարագայում ես կարծում եմ, իրենք ամեն ինչ կանեն, որպեսզի սահմանադրությունը եւս մինչեւ ընտրությունները լինի, դա եւս հնարավոր է։ Չնայած իրենց նախապես հայտարարած սցենարը մի քիչ այլ էր։ Սկզբից ընտրություններ, որպեսզի ինքը նոր թարմ լեգիտիմություն ունենա եւ այդ նոր թարմ լեգիտիմությամբ սահմանական այդ նոր բաները։ Ընդորում կարծում հենց ձեր սրահում եմ ես ասել, որ այդ սահմանության մեջ պետք չի որևէ բան փոխել։ Այդ սահմանությունը պետք է բաղկացած լինի ընդհանրապես մեկ հոդվածից եւ այդ հոդվածում պետք է գրած լինի։ Հայաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի վասալն է։ Եթե չասենք, ասենք թե դե ասում են անկախության հռչակագիրը ընդհանրապես փոխեք։ Հա, իհարկե, ընդհանրապես անկախության հռչակագիր, երբ որ եթե երկիրը փոխում է անկախության հռչակագիրը, որտեղ ամրագրված է այն ամենը, ինչի վրա կառուցվել է այս պետությունը, նշանակում է պետությունն է վերանում։ Հայտնի դարձավ, որ թուրք լրագրողները Հայաստան հրավիրվել էին պետական բյուջեի հաշվին, Նիկոլ Փաշինյանն է կանչել նրանց, ինչ խնդիր լուծեց այդ հարցազրույցով ձեր դիտարկմամբ։ Ես կարծում եմ հարցազրույցը մի դրվագ էր, մի մեծ շղթայի մեջ, որտեղ ինքը իր հավատարմությունն էր ներկայացնում Ադրբեջանի մեծ եղբորը Թուրքիային, որովհետև եթե դուք տեսեք թե ինչպեսի ինքը ռևերանսներ է վերջի ժամանակները արել Թուրքիայի նկատմամբ, սա ուղղակի դրա այդ շարքերից մեկն է եւ գիտեք չեմ ուզում ասեմ տգիտությունը, որտեղ ես համոզված եմ, որ իրանք տգետ չեն։ Հասել է այն մակարդակի իրանց, չգիտեմ, այդ բառը շատ կեղտոտ բառը չեմ ուզում ասեմ, որ իրենք ուզում են Թուրքիային բերեն իրենց կողմից, որպեսզի կարողանան երկուսով միասին ճնշեն Ադրբեջանը։ Դե բայց դա ո՞նց կարող է այս բանը լինել, ո՞նց կարող է ողջամիտ հայի մտքով այդպիսի բան ասնի երբևէ։ Բայց իրենք դա կանեն։ Եվ Թուրքիան, որպես ասենք թե Հայաստանի ապագա տեր, կարող է պատահի Ադրբեջանին ասի ոչ, այս հատվածները դու մի վերցրու, այդ հատվածները ես եմ վերցնելու։ Կարող է։ Այսինքն նման սցենարի էլ կարող ենք ականատես լինել։ Միանշանակ իհարկե։ Իհարկե միանշանակ։ Որովհետև ինքը այսօր ըստ էության Թուրքիային է կարգում միջնորդ հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Դա է նշանակում։ Իսկ մյուս երկրները ինչու միջնորդ չեն կանգնում այս գործընթացին, եթե ողջունում են այդպես, որ համաձայնության են եկել կողմերը։ Գիտեք, այնքան դժվար է միջնորդ կանգնել մի գործում, երբ որ կողմերից մեկը իրականացնում է դիմացինի ծրագիրը։ Շատ բարդ է, պատկերացնում եք։ Օրինակ ասում են, որ իբր Մակրոնը ապշել է, երբ ասենք թե Շարլ Միշելի հետ իրենք եղել են իբր թե միջնորդ, եւ անակնկալ իրենց համար այս ազգակործան պատուհասը ընդունել է ադրբեջանցիների առաջարկը։ Պատկերացնում եք ինչ վիճակ է։ Որ մեկը կուզենա լինի միջնորդ, որպեսզի իրա վերցնի, վրա վերցնի որպես միջնորդ այն կեղտը, որը սրանց հոգում եւ սրտում է։ Ոչ մեկը չի ուզենա։ Իսկ Ռուսաստանը այդ դեպքում ինչու է բարբերաբար առաջարկներ անում, որ իր հարթակում գնան եւ կողմերը պայմանավորվածությունների գան։ Ես չգիտեմ իր նպատակը որն է, բայց ես կարծում եմ, որ հույս ունեմ, որ իր նպատակը այն է, որ իր պետական եւ ազգային շահերը, որը եւս է հարավային Կովկասում հզոր Հայաստանի արկայության պարագայում է միայն հնարավոր իրականացնել։ Ինքը ունի այդ մտայնությունը, այդ ցանկությունը, այդ հեռանկարը ենթադրում եմ, բայց համոզված չեմ։ Պարոն Մինասյան, Ադրբեջանը ավանդաբար որևէ գործողությունից առաջ մշտապես քարոզչությունն այն ուղղությամբ է տանում, թե իբր հայկական կողմը պատրաստվում է հարձակվել Ադրբեջանի վրա։ Հիմա ակտիվորեն ադրբեջանական մեդիայում նույնիսկ այս հայտարարություններից հետո այն թեզն է տարվում, թե Հայաստանը ապրիլին պատրաստվում է պատերազմ սկսել Ադրբեջանի դեմ։ Ինչ սպասել այս ուղղությամբ։ Սրանք միայն հայտարարություններ են վախեցնելու համար են արվում։ Տեսեք, մենք ես ուզում ուղղակի քո հետ համաձայնեմ, որ ցանկացած այդպիսի գործողությունից առաջ ինքը այդ թեզը տարածում եւ տարածում է ոչ միայն ասենք թե այն լրատվամիջոցները, որոնք աշխատում են Հայաստանի վրա, այլ ամբողջ աշխարհում ինքը ունի այդ հնարավորությունները եւ միջազգային հանրության մոտ ստեղծում է մի ֆոն,
որի պարագայում ինքը շատ հեշտությամբ կարողանում է իրականացնել այդ ագրեսիվ նկարտումները։ Ես չեմ բացառում, որ ինքը դա այս անգամ իրականացնի։ Հատկապես որ շատերը խոսում են, որ ահա պետք է ռուս-ուկրաինական կոնֆլիկտը ավարտվի, գոնե իր տակ շատ բուրըն փուլը պետք է ավարտվի, եւ այդ պարագայում ես կարծում եմ դա իր շանսը կլինի դրանից առաջ եւս իրականացնել ագրեսիա եւ այդ ագրեսիայի ֆոնին ստեղծել մի իրողություն, որից այլևս դժվար է հետ կանգնել։ Ճիշտ այնպես ինչպես այդ 200 քառակուսի կիլոմետրը հիմա այդ ֆոնը կա եւ բոլոր բանակցությունները պետք է հաշվի առնեն այդ իրողությունները։ Ասում են այդ իրողությունը կլուծվի, երբ որ սահմանագծում եւ սահմանազատում իրականացվի։ Ինքան լավ եք ասում, իսկ ուրիշ ինչ են ասում իրանք։ Ասում են խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո Եվրամիության դիտորդների անհրաժեշտությունը չի լինի, որովհետեւ խաղաղություն է լինելու։ Իհարկե, եղբայրություն 200,000, 300,000 թուրքեր են գալուց տեղ ապրեն, իրենց մշակույթն են տարածելու, անեքսիա են անելու Հայաստանը, Արևմտյան Ադրբեջան են ստեղծելու, իհարկե։ Եվ տեսեք, այդ քայլերը իրանք փաթեթավորում են աշխարհի համար ընկալելի տերմիններով։ Եվ այդ ձեր ասած հենց այդ է։ Դե այս ռևանշիստ հայերը այստեղից ուզում են գան ստորաբար ազատագրեն են տարածքները, որոնք 240 կիլոմետր, որոնք արդեն ոնց որ թե հիմա խաղ այնտեղ մարդիկ չգիտեն խաղ ապրում են Ադրբեջանի կազմում, հիմա մենք պետք է գանք էլի ազատագրենք Արևմտյան Ադրբեջանի հերթական տարածքները։ Իդեպ խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրումից հետո դուք այսպես չեք կարողանալու այլևս խոսել Հայաստանում։ Միանշանակ Ռազմիկ այնքան կարևոր բանի մասին մենք այսօր խոսացինք։ Հələ տես։ Մենք բոլորս ինչն էինք համարում անընդունելի մինչ ցնորամիտ գաղափար պատերազմից հետո 44-ը։ Դա երակում հայտարարություններն էր, չէ՞։ Այսօր մենք ասում ենք, եւ դրանից մեկը ես եմ, որ սրա փոխարեն եկեք ընդդիմադիր ուժեր, ասենք որ երակում հայտարարությունների տեքստերը իրագործում է մեր պետական շահից է բխում։ Եվ որ ընդհանրապես մի քանի տարի կարծում եմ դա պետական շահի ոչնչացում է նշանակում։ Եթե համաձայնագիրը ստորագրվի եւ այն պայմանները կատարվեն, քանի տարի անցել, 4 տարի, հա, այդ 4 տարի հետո մենք պետք է երային տանք այսօրվանը։ Եթե այս իշխանությունները մնան, եթե այս պարզ բանը մենք չենք հասկանում, ուրեմն ոչ մի բան չենք հասկանում։ Ռազմիկ, ես մի հատ շատ լավ ընկեր ունեմ, երբ որ խոսում էի այս մասին, այդ 44-րդ պատերազմից հետո ինքը մի հատ թեզ էր ասում։ Ասում էր գայք, հիմա դժվար է ասել, թող ամեն ինչ կայունանա, այն ժամանակ մենք հասկանանք, ասենք թե ինչ կարանք շահենք, ինչ կարանք կորցնենք, բայց այս ընթացքում անցողային փուլում որևէ բան հնարավոր չի բացել։ Այդ անցումային փուլը կավարտվի միայն մի ժամանակ, եւ որ Հայաստանում որևէ հայ չմնա, եւ որ Հայաստանը դառնա Երմանիստան։ Եթե մենք դա չենք ընդունում, ուրեմն ոչ մի չենք հասկանում։ Պարոն Մինասյան, բայց ձեր դիտարկմամբ ընդդիմությանը հաջողվում է ժողովրդին բացատրել կամ համոզել, որ իրականում այս խաղաղության պայմանագրի այլընտրանքը պատերազմը չէ, որ իրականում ընդդիմությունը պատերազմ չի ուզում, պարզապես ուզում է արժանապատիվ խաղաղություն։ Հաջողվում է սա բացատրել։ Գիտեք, Ռազմիկ, ավելի ու ավելի շատ, եւ ասենք թե ես չգիտեմ, մենք մեծ քարոշչական իմաստանք ենք նախաձեռնում մեր տարածքային կազմակերպություններում ու ոչ միայն տարածքային կազմակերպություններում, ես կարծում եմ այդ թեզը, իդեպ այսօր ստեղից գալուց մի հատ լավ հարևանում իր հետ հենց այդ մասին էինք խոսում, որ իսկապես ժողովուրդը հիմա աչքերը բացվել է այս ամենից հետո ինքը տեսնում է, իդեպ մարդիկ, որոնք քվեարկել են հենց 21 թվականին Նիկոլի օգտին, երբ որ իրենց ընդ որում տարբեր մարդիկ արտանում են տարբեր պատճառներով։ Մեկը պետական շահի սպառնալիքը տեսնելով, մեկը անձնական շահի սպառնալիքը տեսնելով, մեկը տեսնելով թե ինչպես հարստահարում են իր հարևան տնտեսվարողին։ Եվ այդ ամեն ինչը իսկապես դրական նախադրյալներ է ստեղծում, որպեսզի ժողովրդի հետ աշխատելուց իրենք շատ ավելի հեշտությամբ հասկանան, որ այն թույնը, այն օպիումը, որ իրաց ներշնչել, իրենց տանում է դեպի վերջնական կործանում։ Իրավիճակը աղետալի է, ասում եք, որ ավելի վատ է լինելու, բայց ժողովուրդը տեսնում է նաև, որ ընդդիմության ներսում կա խժդժություն։ Քննարկվում է ով բերեց Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ ինչքանով է ակտուալ այդ հարցը 2025 թվականին, քննարկվում է թե ով էր առհասարակ հրապարակում 2018-ին, ինչ խնդիր է լուծվում սրանով, ինչ մեսիջ է փոխանցվում հանրությանը։ Ես կարծում եմ, որ մենք պետք է հասկանանք այն ամեն ինչ որ մենք ասեցինք։ Մենք այսինքն որ այս ազգը գնում է դեպի կործանում, այսինքն որ իր թշնամիները, որոնք ներսում ունեն իրենց գործակալները,
տանում է դեպի կործանում։ Եթե մենք այս ամեն ինչը հասկանանք, այդ իր հարցի պատասխանը մեկն է։ Նախ մենք պետք է հասկանանք, թե ինչպես են մեզ ուզում տանեն մորթելու, ուղակի մորթելու։ Ու մնացած ամեն ինչը դրա առաջ կխամրի։ Մարդիկ չեն վստահում այլևս գործող իշխանություններին, բայց դրանից ընդդիմության ռեյտինգը չի բարձրանում։ Բայց մեր աշխատանքը, օրինակ տեսեք, երբ մենք այսօր ուսումնասիրում ենք, թե ինչ է կատարվում, Գյումրիում տեսնում ենք, որ ըստ էության ընդդիմադիր ուժերը հաղթելու մեծ շանս ունեն, եւ դա առաջինը չի։ Իհարկե հավուզված են, որ այն այլանդակությունները, որոնք իրենք արել են բազմաթիվ համայնքներում, փորձելու են անել այստեղ, բայց կաթիլ լցում են բաժակը, որը պետք է բերի նրան, որ ժողովուրդը դուրս գա փողոց ու իր բնական, կենսական պահանջները ազգային ազատագրական պայքարի գրած եւ չգրված օրենքներով սրանց վռնդի։ Այսինքն ընտրություններով հնարավոր չէ համարում իր հերոսը։ Ես կարծում եմ ընտրություններով, տեսեք Ռազմիկ, շատ լավ հարց եք տալիս։ Հələ տեսեք այս ընտրությունները, որ մենք ականատես ենք եղել։ Մարդիկ համայնքում հաղթում են, հետո բազմաթիվ շինություն գործեր են ստեղծում դրանց վրա ու դրանց հալածում են այդտեղից։ Հետևաբար ընտրություններով դա հնարավոր չի անել։ Ընտրություններով ուրիշ բան հնարավոր անել, որովհետեւ ժողովուրդը հասկանա, որ ընտրություններով հնարավոր չի։ Ահա թե ինչ է, այս իրենց դասը, որ իրենք տալիս են ժողովրդին, մեկն է։ Ժողովուրդ հասկացեք, մենք թույլ չենք տա, որ դուք ընտրություններով մեզ քշեք։ Երբ որ ժողովուրդը դա հասկանա, ինքը կհասկանա, որ աշխարհում կա ուրիշ գործիք եւս ազգային ազատագրական պայքար։ Իսկ այդ ազգային ազատագրական պայքարը պետք է ունենա դրսի աջակցությունը, թե ոչ, որովհետև ժողովրդին հենց դա են փորձում համոզել, որ դուք որևէ բան չեք կարողանալու փոխել, որովհետև դրսից են որոշելու։ Այդպիսի բան չկա, կա պայքար եւ այդ պայքարի պարագայում առաջանում են նաեւ ուժեր, որոնք որ տեսնում են այստեղ մարդիկ դուրս են եկել փողոց եւ հասկանում են, որ իրենց շահերը համընկնում են այդ ժողովրդի շահերի հետ, բայց եթե այդ պայքարը չկա, նույնիսկ եթե դրսից այդ շահերը իրենց շահերը հետապնդող ուժեր կան, իրենք հույսը դնում են իշխանությունների վրա, դա բնական է, չէ։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռևյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։